Սրանք քյուվեզներ են տրանսպորտային, որոնք նախապես տաքացվում են, որպեսզի նորածինը ավելի տաք ու ապահով տեղափոխվի հիվանդանոց։ Բուժքրոջ ձեռքին այն սարքն ու հարմարանքն է, որով երբեմն մի քանի հարյուր գրամ քաշ ունեցող անհաս ծնված փոքրիկները կյանքը փրկելու ցուցումով մարզային հիվանդանոցներից տեղափոխվում են մայրաքաղաք։ Միայն վերջին 7-8 տարվա ընթացքում հիվանդանոցի շտապօգնության ծառայությունը ավելի քան 5000 նորածին է տեղափոխել Երևան, նրանց 96%-ի կյանքը հաջողվել է փրկել։ Մեքենաները աշխատում են կլոր տարի ցանկացած եղանակային պայմաններում եւ մեքենաները իրենք են շատ բարձրորակ։ Շատ հաճախ փակ ճանապարհներով, երբ որ ՄЧՍ-ը հայտարարում է, որ ճանապարհները փակ են, մեր բրիգադները անցել են։ Անհաղթահարելի ճանապարհներն ապագայում ավելի հեշտությամբ հաղթահարելու եւ նորածինների կյանքը փրկելու դժվարին գործը ավարտին հասցնելու համար բարերար Միքայել Վարդանյանը համալրեց հիվանդանոցի շտապօգնության մեքենաների թիվը։ Սյունիքի մարզից մինչև Տավուշ Մուրացան համալսարանական հիվանդանոցի բակում կայանած այս 3 մեքենաները այսուհետև առողջական տարբեր խնդիրներ ունեցող նորածիններին հանրապետության տարբեր մարզերից շտապ կարգով կտեղափոխեն հիվանդանոց։ Մեքենաներն ամբողջությամբ կահավորված եւ վերազինված են գերժամանակակից անհրաժեշտ սարքավորումներով։ Տպավորիչ ասելու համար սրանք փոքր վերակենդանացման բաժանմունքներ են, պարտադիր իր բարձր որակավորման բժշկով, պարտադիր իր բարձր որակավորման բուժքույրով, անհրաժեշտ սարքավորումներով։ Անհրաժեշտ է լինում ճանապարհին թթվածին ստանա նորածինը պարտադիր, երակայիններ են պարտադիր պետք, գլյուկոզա է ստանում։ Հիվանդանոց հասնելուն պես փոքրիկները հայտնվում են մանկական և նորածնային վերակենդանացման բաժանմունքում։ Արհեստական շնչառության սարքերն առաջինն են օգնության հասնում՝ փրկելու նորածնային կյանքերը։ Բարերարի աջակցությամբ սարքերի թիվը ավելացել է ևս երկուսով։ Արհեստական շնչառության սարքերը շատ մեծ աջակցություն են, իրանք շվեյցարական սարքեր են, շատ հայտնի ֆիրմա է։ Ռենտգեն ծառայությունը տարեկան 30 հազար հետազոտություն է իրականացնում։ 15 տարի առաջ ձեռք բերված սարքն արդեն հին էր։ Հիվանդանոցը թվային ռենտգենոգրաֆիկ նոր համակարգի կարիք ուներ։ Նվիրատվության շնորհիվ բժիշկները կկարողանան հետազոտության առավել ճշգրիտ պատկեր ստանալ։ Համալրվելով նոր ռենտգեն սարքով մենք կկարողանանք ավելի արագ ու ճշգրիտ կատարել հետազոտություն եւ տալ համապատասխան բարձրորակ ախտորոշում։ Այս սարքը եւ հնարավորություն է բժշկի համար եւ հանգստություն է ծնողի համար։ Այսօր նորացվեց պարկը մեքենաների, դուք տեսաք, այսօր նորացվեց նաեւ շնչառական ապարատների, այդ որոնք որ ոչ միայն բարձրորակ են ռեանիմացիայում, այլ նրանք մոբիլ են եւ կարող են տեղակայվել ոչ միայն մեքենայում, այլ ինքնաթիռում, օրինակ։ Միքայել Վարդանյանի իրականացրած գործողությունները, կարծում եմ, աստվածահաճո եւ ամենաբարձր բարոյականության դրսեւորումներից մեկն է։ Բժշկական սարքավորումներն ու նորածնային շտապօգնության մեքենաները նվեր են Մուրացան հիվանդանոցային համալիրին, սակայն ծրագիրը հանրապետական նշանակության է։ Սարքերի եւ ռեանիմոբիլների ծառայություններից առավելապես կօգտվեն հանրապետության բոլոր մարզերում բնակվողները։ Նվիրաբերված սարքավորումների եւ շտապօգնության 3 մեքենաների համար բարերար Միքայել Վարդանյանը տրամադրել է 118 միլիոն դրամ։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։